Այստեղ մենք պետք է գտնենք f ֆունկցիայի բոլոր ուղղահայաց ասիմպտոտների հավասարումները։ Եվ տեսա, այստեղ մենք ունենք մեր այս f ֆունկցիայի գրաֆիկը, եւ հիմա մեր այս երկու կետերն են, այս -4-ը եւ 2-ը, որտեղ մենք կարող ենք ունենալ ասիմպտոտներ, եւ դրանք կարմիրով նշված են։ Դե որովհետեւ այդ կետերում մեր ֆունկցիան որոշված չէ։ Նետես, երբ մեր x-ը ձգտում է -4-ին ձախ կողմից, այս կողմից, ինչպես տեսնում ես, մեր ֆունկցիայի գրաֆիկը այսպես բարձրանում է վերև։ Իսկ երբ մեր x-ը ձգտում է -4-ին աջ կողմից, մեր ֆունկցիայի գրաֆիկը կրկին այսպես բարձրանում է վերև, այսինքն այն ձգտում է դեպի անվերջություն։ Ստացվում է, որ երբ մենք մոտենում ենք -4-ին աջ կամ ձախ կողմերից, մեր ֆունկցիայի արժեքը մոտենում է դրական անվերջությանը։ Այսինքն այստեղ կարող ենք վստահ ասել, որ x-ը հավասար է -4-ը, x-ը հավասար է -4-ը, ուղղահայաց ասիմպտոտը մեր այս f ֆունկցիայի համար։ Իսկ հիմա արինայենք, թե ինչ է կատարվում, երբ մենք մոտենում ենք 2-ին աջ եւ ձախ կողմերից։ Դե երբ մենք մոտենում ենք 2-ին ձախ կողմից, մեր ֆունկցիան այսպես գնալով աճում է եւ բարձրանում է վերև։ Այսինքն կարող ենք ասել, որ մեր ֆունկցիայի ձախակողմյան սահմանը, երբ x-ը ձգտում է 2-ի, հավասար է դրական անվերջություն։ Իսկ երբ մենք մոտենում ենք 2-ին աջ կողմից, այստեղ հետաքրքիր բան է կատարվում։ Կարծես թե մեր ֆունկցիայի արժեքը այսպես մոտենում է ինչ-որ թվի, այսա ինչ-որ թիվ է, եւ սա իրականում f(x)-ը հավասար է -4 թիվն է։ Այսինքն մեր ֆունկցիայի արժեքը մոտենում է -4-ին, երբ մենք մոտենում ենք 2-ին աջ կողմից։ Սակայն դա այստեղ ոչինչ չի փոխում։ Եթե այդ միակողմանի սահմաններից գոնե մեկը հավասար է դրական անվերջության կամ բացասական անվերջության, մենք արդեն կարող ենք այստեղ վստահ ասել, որ գոյություն ունի այս ասիմպտոտը, այս ուղղահայաց ասիմպտոտը։ Ուրեմն x-ը հավասար է 2-ը, մեր այս ֆունկցիայի համար նույնպես հանդիսանում է ուղղահայաց ասիմպտոտ։ Ուրեմն մեր այս f ֆունկցիայի բոլոր ուղղահայաց ասիմպտոտներն են x-ը հավասար է -4-ը եւ x-ը հավասար է 2-ը, հենց այս երկու ասիմպտոտները։ Մնացած բոլոր կետերում, ինչպես տեսնում ես, մեր ֆունկցիան անընդհատ է։ Այսքանը։